Գարցյուն, հարգելի գործընկերներ, ես ներողություն եմ խնդրում, որ չեմ խոսալու ներկայացված հարցի հետ, որը բնականաբար անչափ կարևոր է եւ կարծում եմ լավագույնս ներկայացրած փոխնախարարը, այլ թույլ տվեք հաշվի առնելով նաեւ մեր հանձնաժողովի հենց բնույթը ու այն հարցերը, որոնց համար գերադասային ես այնուամենայնիվ, եթե թույլ տաք, քանի սկսել եմ, պարոն Քոչյան, ներերեցություն եմ խնդրում, հա, ազգային ժողովի նախագահն էլ քիչ առաջ հայտնեց, ու ես էլ նոր իմացա, որ երեք նաև փաստորեն հարցակումա տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետի որդու վրա, ու սա էլ իր հերթին արդեն բերում է ու մեզ հանգեցնում այն մտքին, ուզենք թե չուզենք, որ ուրբաթ օրը ազգային ժողովում տեղի ունեցածը ոչ թե հասարակ զազրելի ու ողորմելի խուլիգանություն էր, այլ շատ պլանավորված շղթայական մի գործողության ընդամենը առաջին քայլ, ու երբ որ երկար մտածենք այս հարցի շուրջ, ակնհայտ է դառնում այդ երիտասարդի պահվածքից առհասարակ էթնիստի ժամանակ նյարդային շարժումներ, ինչ-որ ամբովանդակ հակաճառություններ Եղիշե Կիրակոսյանին, ինձ պատմել են, որ չէր հասկանում, թե ինչի մասին է խոսքը, բայց ասում էր, ես համաձայն չեմ, ինչ-որ փորձում էր բան անել, ու ի վերջո թիրախի ընտրությունը Վլադիմիր Վարդանյանին ևս հուշում են, որ ուղղակի եղել է հանձնարարություն կռիվ սարքել, հրահրել ու կամ հարվածել ինչ-որ մեկին, հետագայում այս շղթայական ռեակցիան, որ տեղի ա ունեցել, պիտի մարդկանց մոտ առաջացներ ինչ-որ մի ամենաթողության մթնոլորտ, որ իբր թե կարելի ա հարվածել կամ ինչ-որ մի ձև պարսավել իշխանության ներկայացիչներին ու մնալ անպատիժ, սակայն պլանները խախտվեցին վերոնշյալ անձի ողորմելի, ուղղակի ողորմելի ու անփառունակ վախկոտության ու փախուստի բերումով, որպես այդպիսին, որովհետև առհասարակ շատ դժվար է ինչ-որ մարդկանց նման գործողությունների դրդելը քո արարքով, երբ որ քո արարքից հետո դու ողորմելի նապաստակի պես փախչում ես, պարոն Խաչատրյանը ինձ թվում է այդ տեսագրությունները տեսնելով կասի, որ եթե արագաչափ լիներ ազգային ժողովի միջանցքներում, երևի մի 200,000-ի կնկարվեր այդ երիտասարդը, նույն գործողությունների շարունակությունը, երբ որ լինում ազգային ժողովի նախագահի վրա ու վարչապետի որդու վրա, ևս անփառունակ ավարտ է սպասվում, որտեվ հարգելի քաղաքացիներ, սա ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստն է, եւ ինչպես տեսնում եք, նապաստակային տրամադրությունները ընդդիմության շարքերում խորն են ու արմատական, քանի որ երբ որ հանձնաժողովի նիստին ներկայ են ոչ թե 2 տարիքն առած ընդամենը տղամարդ, այլ փոքրինչ ավելի շատ եւ փոքրինչ այլ բնույթի, այդ դեպքում նրանց աթոռները դատարկ են, իսկ նապաստակային բները լիքը, ինչպես տեսնում եք, ու հետեւաբար կարող եմ միանշանակ ասել, որ այդ գործողությունների հերթական ողորմելի ծրագիրը ևս դատապարտված է չիրականացման ու ձախողման, ու նաև ուզում եմ կոչանել մեր բոլոր գործընկերներին լինել հնարավորինս զուսպ ու թողնել, որպեսզի այս մարդիկ պատասխան տան քրեա իրավական դաշտում, որովհետև սա ևս մի ցուցիչ է, սիրելի երիտասարդ ու ավյունով լի տղաներ, որ լինեք պատգամավոր, լինեք թե ինչ, այս մարդիկ պատրաստ են կներեք ժարգոնի համար ձեզ փուրը տալ, ու տվել են ակնհայտորեն արդեն իսկ մեկին։